կոզլի, քիչ ես վեկանում հեռախոսը, որ զանգում, հիմա գայս եմ ձեր տուն, պտուկ լամպուշկա է, այս մեկը պտուկա, քիչ ես վեկանում, կոզլիկ, որ գայս եմ դե, որ զանգում եմ, հայ կոզլիկ, կոզլիկ, հիշում ես, որ տարելի է քեզի այս լայն ուտելու, կոզլիկ, հիմա գայս եմ ձեր տուն, կոզլիկ, կոզլիկ. Козлик! Козлик! Козлик это ночи. Ярасоник бнакали сакодурбац. Козлик это ночи. Չի ուզում բացի կոզլիկը, կոզլիկը, պտուկը, պտուկը, կոզլիկը տոլը չի, Jo, tak je to čas. Kozlík mě pčácav jste. Kozlík, dobrá bác, kozlík. Тончик козлика. Ваеско козлик, ваеско.